մոտ ապագայում մեր ճարտարապետներին ռազմական գործողություններն սпасվում Սյունիքի Վարդանիսի Տավուշի չի բացառվում նաև այլ ուղություններով Մովսես Հակոբյան Մոտapagayum Հայաստանի Հանրապետության եւ Արցախի սահմանների նռազմական գործողությունն արն спаսվում։ Ուղությունները լինելու են Սյունիքում, Վարտեนิսում, Տավուշում, չի բացառվում նաեւ այլ ուղությամբ։ Fast Info լրատվականի հետ զրույցում ասում է ՀՀ եւ ԼՂՀ ռազմական գործիչ գեներալ գնդապետ Մովսես Հակոբյանը՝ վերջին օրերին կտրուկ լարվել է իրավիճակը Արցախում, գրեթե ամեն օր հակառակորդը կրակում է կիրառելով նաեւ ականանետեր եւ կիրառում հոկեմանական ճնշում, բարձրախոսով պահանջելով լեկել իրենց բնակավայրը, ավելին նախորդ շիրեկոյց թաղավարդի ուղությամբ Թշնամու կողմից հրահրված ռազմական Սադրանչի ժամանակ ծիրախավորվել է նաև տեղում ցարայություն իրականացնող ռուս խաղաղապահների հենակետը ծիրախավորելով տեղում ցարայություն իրականացնող ռուս խաղաղապահների հենակետը Ադրբեջանը նպատակե հետապնդում հեռացնել ռուսական զորամիավորումն այնտեղից որպես նպատակ հետապնդելով Արցախի վերջնական հայատափումը ասել է գեներալ գնդապետը պատասխանելով հարցին արդյոք Հայաստանի Հանրապետության եւ Արցախի սահմաններին սպասվելիք արաչիկա ռազմական գործողություններին աշ ամյանա նաև թուրքական կողմը իր կանոնավոր բանակով Մովսես Հակոբյանն ասում է կանխագուշակում չի անի հարցին արդյոք ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունն ու բանակը ի զորու կլինեն համարժեք պատասխան տալ թշնամու ռազմական ծայրակներին հաշվի առնելով այն իրավիճակը որում հայտնվել է բանակը շան եւ ռազմական վերնախավը գեներալ գնդապետն աշել է որ բանակում տիրող իրավիճակին չի տիրապետում որովհետեւ բանակում չի ծառայում Հայաստանը մնում է Արցախի անվտանգության երաշխավորը, անվտանգությունը միայն ռազմականը չէ։ Դավիթ Բաբայան, առաջին լրատվականի ծրուցակիցն է Արցախի Արտակին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Պարոն Բաբայան, ընդհանրիկ տարվա հունիս հulis ամիսներին վերջին ժամկետային ՀՀ քաղաքացի զինծառայողը կըլքի Արցախը։ Այս ամենից հետո ինչպես է ՀՀ-ն Արցախի անվտանգության կամ ֆիզիկական անվտանգության երաշխավորը մնալու, ինչը լինելու հետո։ Վազմիցս հոսանք որ Արցախյան վտանգության ապահովման կարևորագույն բաղադրիչներից է համահայկական միասնականությունը Արցախի որպես արժեք հայության համար դիտարկումը եւ այստեղ ճափազանց կարեւոր է նաեւ ճիշտ աշխարհակաղակականություն վարումը, որով հետեւ մեզ նման երկրի համար դա ցույցա տվել նաև, նաեւ մեր դարը պատմությունը, ճափազանց կարեւոր է ճիշտ աշխարհակաղակականություն վարել, շատ վտանգավոր հոսանքների հետևից շնգնել, բացի դրանից ինքն էս մեզ օզելով ի վիճակի չենք ապահովել մեր անվտանգությունը, այդ թվում նաեւ Հայաստանը օրինակ ինչպես պետք է Թուրքիայից եթե պատերազմ լինի, հետևաբար ապաշտպանելու երիաշխիքը ճիշտ աշխարհակաղակականություն վարելն է։ Եղբայրական երկրների նաև այլ երկրների հետ հարաբերությունների խորացումը՝ D-MER անվտանգության գրավականը։ Եվ այս դեպքում, եթե Արցախը լինի սրբություն հայության համար, թե Հայաստանում թե Սփյուռքում բնական է սակազմդի, նաև աշխարհակաղակականություն, արտաքին քաղաքականության վրա եւս արդենիս կարեւորագույն երիաշխիքներից կլինի։ Այսինքն, այս խնդիրը պետք է դիտարկել ելնելով աշխարհակաղակական իրավիճակից, այո, միանշանակ անվտանգային ոլորտների երաշխիքն է Հայաստանը իհարկե փաստ է, է որ Արցախի անվտանգության կարևոր երաշխիքն են հանդիսանում նաև ռուս խաղաղապահները եւ նրանք են գլխավոր գործոնը որ ադրբեջանը լայնացավալ պատերազմ չի սկսում ասել որ ադրբեջանը փոխվել է եւ վերանաել է իր մտոչումները այդպես չէ հետեւաբար մենք պետք է անվտանգային մտնոլորտը ճիշտ գնահատենք տարբեր քայլերի դիմենք եւ կարողանանք առաջին հերթին ճիշտ արտակին քաղաքականություն վարել ամեն դեպքում հայաստանը շարունակում է մնալ արցախի անվտանգության երաշխավորը իհարկե կանը չէ, այն եւ տնտեսականն է եւ քաղաքականը իհարկե ռազմականը կարեւորագույն Նիկոլ Փաշինյան նորերս հայտարարել է որ Հայաստանի կողմից 1992 թվականին վավերացված համաձայնագիրը, որով արձանագրվում է, որ Հայաստանը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը։ Դուք ինչպես եք գնահատում այս հայտարարությունը եւ ի՞նչ է ձեզ հိုက်նի այդ համաձայնագրի մասին։ Ես չեմ պատկերացնում, որ Արցախը այդտեղ նշված է որպես Ադրբեջանի մաս, բայց պետք է ճշտել տեսնել թե այդ ինչ է։ Պետք է նայել բնօրինակը հrapարակել հասկանալ, բայց ես չեմ կարծում, որ որևէ հայ մարդ կարող է ճանաչել Արց Ադրբեջանի մաս Արցախը երբեք չի եղել Ադրբեջանի մաս եւ չի լինելու նույնիսկ հօրերթային տարիներին Արցախը ունեցել է իր պետականությունը, այո Իքնավար մարզի կալկավիճակով, բայց նույնիսկ այդ պետականությունը Ադրբեջանը լիովին չեր վերահսկում, կային ամենացույց է տալիս, որ մենք երբեք լիիրավ Ադրբեջանի ماسչենկ կազմել։ Այո, 1921 թվականին մեզ բռնի մտրծել են Ադրբեջանի կազմ, բայց այնուամենայնիվ 1923 թվականին մենք ստացել ենք մեր պետականությունը, եւ այդ ղարքավիճակը ամրագրված է եղել Խորհրդային Միութիան սահմանադրության մեջ, Ադրբեջանն իրավունք ունի Արցախի ղարքավիճակը փոխել, վերածնել նախքին լղը իմը եւ այլն։ Արցախից հատկապես դաշնակցական աջակցামավորները Արցախի քարքավիճակի վերաբերյալ հարցեր են բարձրացայնում, որ Հայաստանը partavora կրել այդ քարքավիճակի բեռը, ինչպես է գնահատում նման հայտարարությունները, մեր երկիրը ժողովրդավարական է եւ ամեն մի քաղաքական ուժ իր տեսակետը հայտնելու, այստեղ եւս որովեբան չեմ տեսնում ամեն քաղաքական ուժ իր դիրքորոշումն ինքն է մշակում ներկայացնում, իրենք այդպես են մտածում, թող այդպես մտածեն, որքանով է ճիշտ այս բاحին անընդհատ այդ մասին Հայաստանին հիշեցնելը եւ ինչու պետք է այդ հարցը Արցախում չքնն са ներ քաղաքական քննիր է իսկ ես չեմ ուզում մտնել ներ քաղաքական քննիի մեջ ես ասել եմ եւ մնում եմ իմ կարծիքին արցախը պետք է լինի սրբություն ողջ հայության համար դուք արցախան ընդունում եք որպես սրբություն թե չեք ընդունում եթե ընդունում եք լավ եթե չեք ընդունում դա այլ երևույթ է դա այդպես պետք է լինի եթե այդպես չէ ապա մենք կործնելու ենք նաեւ հայաստանի հանրապետությունը ոչ թե ես հորոտեսական բաներ եմ խոսում այլ սա իրականություն է եթե մի երկիր իր աջնապատվությունը չի ապահում իսկ արցախը նաեւ արժանապատվության մաս է հոսքը պետք է այդ երկիրը գոյատևի։ Կադիրովը սպառնացել է Եվրոպային եւ ժամանակ տվել, մինչեվ փետրվարի 31-ը։ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը, Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Լիսթրասը, Եվրոհանձնաժողովի նախագահ Ուրսուլա Ֆոնդերլայենը եւ Եվրոպական դիվանագիտության ներկայացուցիչ Ժոզեբ Բորելը պետք է մինչեվ փետրվարի 31-ը հետ կանչեն Ռուսաստանի դեմ այժմ միջոցների մասին իրենց հայտարարությունները, կապված Ուկրաինայում ռազմական գործողության հետ հ Չեչնիան պատասխան քայլեր կձեռնարկի նրանց նկատմամբ, ինչպես գրում է RBC.ru, նման հայտարարությունը արել Հանրապետության ղեկավար Ռամզան Կադիրովը Telegram-յան ինտերֆեյսում։ Հակառակ դեպքում Չեչնիայի հանրապետությունը հաշվի առնելով Վերոնոշյալ անձանց հայտարարությունների լկտի եւ հավակնոտ բնույթը իրեն իրավունքի վերապահում՝ គիրառել հետեւյալ աջամիջոցները. փակել Չեչնիայի երկինքը նրանց ինքնաթիռների համար, սառեցնել Չեչնիայի բանկերում Ջոնսոնի ռուբլով արտահայտված բոլոր ակտիվները, ըմբարգո ոլիգարխների բոլոր ակտիվների վրա աշխույմ արտանունում իսկ վաթարացման դեպքում սամաշկիում հիշեցնենք որ փետրվարի 24-ի առավոտյան հռադնախագահ վլադիմիր պուտինը հայտարարել էր ուկրաինայի ապառազմականացման համար հատուգ ռազմական գործողությունս սկսելու մասին հերուստա ուգերսոննա ասել էր որ հանգամանքները մեզանից պահանջում են վճռական եւ անհապաղ գործողություններ Դոնբասի ժողովրդական հանրապետությունները օկնության խնդրանքով դիմել են ռուսաստանին ռուսաստանի ղեկավարի խոսքով արյունա հեղության ողջ պատասխանատվությունը կլինի ուկրաինայում իշ խղճի վրա նա ուկրաինացի զինվորականներին կոչ արել չկատարել ուկրաինական իշխանությունների հանցավոր հրամանները վայր դնել զենքերն ու գնալ տուն ես չեմ թողնում որ Նիկոլայ գա Արցախ հրաπαրակորաթերտ Հարաբարակորաթերթը գրում է. Վերջերս Արցախ ᱢեկնած մտավորականների խումբը Արցախի նախագահ Արայք Հարությունյանի հետ հանդիպմանը հնարավորություն ունացավ մի քանի հարց բարձրացնելու եւ նա պատասխանները լսելու։ Հայաստանցիները նախ հետաքրքրվեցին թե ինչն է պատճառը, որ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ապաերազմից հետո ոչ մի անգամ Արցախ չի այցելել։ Արայք Հարությունյանը մատրոսովի նման իր վրա վերծրած գրակը հայտարարելով, որ ինքը չի թողնում, ասաց, որ իրենք չեն կարող Նիկոլ Փաշինյանի անվտանգությունն ապահովել, դա է պատճառը, որ վ այն Արցախ այցելած խումբը հաստրել էր համոզվել, որ վտանգ որոպես այդտիսին չկա ճանապարհներին հսկում են ռուս խաղաղապահները եւ ադրբեջանցիներ կարելի է հերвис տեսնել միայն շուշի հատվածում, որտեղ եւս ռուս ինվորականների անցակետ կա եւ քիչ հավանական է որ ադրբեջանցիները համարձակվեն ինչ որ բան նախաձեռնել։ Միհարցել հնչեց այն մասին, թե ինչու է հարությունյանը հրաժարվել պետերազմի շրջանում հանդիպել նախկին նախագահների Սերգե Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հետ, ովքեր ցանկացել են օգնել գործող նախագահին։ Հարությունյանն ասաց, անկ ինքը բոլորին ընդունել է իսկ նախկին նախագահները ցանկություն են հայտնել նստավայրից դուրս հանդիպում ունենալ դա է պատճառը որ հանդիպումը չկայացել